Սլոտ Voyage աճարապետում։ Խաղաս լոթեր, ընտրիր քո սիրելի վայրն ու շահիր 30 անմոռանալի ճամփորդություններից մեկը եւ քո մասնաբաժինը 800,000 անվճար սպիններից։ Աճարապետ.am միշտ ստացիր ավելի։ 24 թիմի շարունակում է աշխատանքը եթերում, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, այս պահին 24-ի տաղավարում հյուրընկալել եմ ազգային ժողովի Իմ քայլը խմբագրության պատգամավոր Սոս Ավետիսյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ պարոն Ավետիսյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ սկսենք արտաքին քաղաքականության մասին խոսել։ Օրեր առաջ մեր եթերում Լուսավոր Հայաստան խմբագրության պատգամավոր Արման Բաբաջանյանը նշել էր, ինչպես նաև մինչև այդ արդեն հայտնի դարձավ, նա Facebook-յան էջում գրառում էր արել, որ կարիք է տեսնում, որպեսզի դիվանագետները վեթինգի ենթարկվեն եւ կարծես թե պատրաստվում է առաջիկայում նման նախաձեռնությամբ հանդես գալ։ Դուք ինքներդ ինչպես եք սրան վերաբերում, արդյոք կարիք կա, որպեսզի դիվանագետների շրջանում վեթինգ անցկացվի։ Նախ պետք է հասկանալ պարոն Բաբաջանյանը ինչու է ուզում դիվանագետների շրջանակներում վեթինգ անել եւ որն է լինելու իր կրիտերիաները եւ առասարակ սա մեջ բավականին տենց պոպուլիստական նկատում էլ կա, բայց մի բան հստակ է, դիվանագետները, որոնք ոչ պրոֆեսիոնալ են եւ արդեն իսկ որոշակի վեթինգի ենթարկվել են եւ այդ մարդիկ դուրս են հանվել հենց աշխատանքներից։ Դեռ կան դիվանագետներ, գուցե որ չեն հասկանում նոր իրողությունները, բայց եւ գուցե փոփոխություններ դեռ լինի դիվանագիտական կազմում Հայաստանի, բայց ես գոնե կարող եմ նշել դրա մասին պարոն Բաբաջանյանն իհարկե քաջատեղյակ, որ շուրջ 10-11 դիվանագետներ, այսինքն դեսպաններ, որոնք պրոֆեսիոնալ չէին, հետ են կանչվել եւ պրոֆեսիոնալ մարդիկ են իրենց տեղում նշանակված, հետեւաբար այդ առողջացման քայլերը արված են։ Ես չգիտեմ ինչն է պարոն Բաբաջանյանին ստիպել նման դարակազմիկ մտքի գալ, բայց նույնպես պետք է հասկանալ էլի ինչու է հարկավոր դա։ Այսինքն կարիք չկա ձեզ դեսպաններին վեթինգի ենթարկել։ Հարկավոր է բոլոր, նեք, եթե նախ վեթինգ բառը պետք չի չարաշահել բոլոր ուղղություններով, դա բավականին լուրջ process է, բայց բոլոր գերատեսչությունների վերաբերյալը պետք է ունենալ որոշակի ստանդարտներ, թե աշխատանքային պրոֆեսիոնալիզմի, թե էթիկայի։ Եվ իհարկե այդ երկուսը միշտ պետք է գործեն, եւ եթե ինչ-որ մի կառույցում ինչ-որ մի բան սխալ է տեղի ունենում, կարծում եմ նաեւ խորհրդարանականի պարտքն է այդ մասին բարձրաձայնել եւ լուսավորել ու ասել, այ գիտեք ինչ այդտեղ sense խնդիրներ կան։ Բայց ելի եմ ասում, վեթինգ բառը օգտագործել դիվանագետների նկատմամբ, դա բավականին տենց վերամբարձ է եւ սին իր տրամաբանության մեջ, որտեղ ես չեմ իմանում ինչից է դուրս գալիս այս մտայնություն, այ ինչ են արել, որ դիվանագետները, որ ուղղությամբ, որտեղ են թուլացել, որն է խնդիրը, պետք է նաև դա նշվի, թե որպեսզի ընկալելի լինի պարոն Բաբաջանյանի նշած քայլերը, եթե այդպիսի կլինեն։ Պարոն Ավետիսյան, տեսնում ենք, որ սահմանին գրակոչները չեն դադարում եւ Ադրբեջանը Վիեննայի պարտավորություններն էլ չի պահում ըստ էության, մինչեւ երբ կարող է այսպես շարունակվել այս գործընթացը, ինչի են ուզում իրենք հասած լինել։ Տեսեք, այն ժամանակ, երբ որ բանակցությունների տրամաբանությունը ֆիքսվել էր, որ մենք միայն պետք է խոսենք, այսինքն բանակցենք այն պահին, երբ որ կզգանք, որ բանակցային միջավայրը բարելավված է, այդտեղ բավականին այդպես լուրջ թակարդ առաջացավ Ադրբեջանի համար։ Եվ իրենք պարբերաբար փորձելու են այդ թակարդից դուրս գալ, կրակելով եւ այլով, բայց դրա միշտ լինում է համարժեք պատասխան Հայաստանի կողմից եւ պետք է լինի միշտ։ Եվ իհարկե տրամաբանությունը բանակցությունները պետք է լինեն, ու մենք չենք կրակում, այլ բանակցում ենք։ Եթե կրակում են, ապա կրակում ենք։ Սա նորմալ ֆորմուլա է։ Եվ մեկ-մեկ ադրբեջանական էլիտան այդ տրամաբանությունից փորձում է դուրս գալ։ Ինչև երբ կարող է շարունակվել, անկեղծ որևէ մեկը դրա պատասխանը չի կարող ունենալ։ Կարող է դա շարունակվել երկար։ Եվ իհարկե միշտ պատասխաններ լինելով հայկական կողմից, որովհետև մենք գտնվում ենք կիսապատերազմական իրավիճակում եւ պետք չէ տենց իլյուզիաներ ունենալ, որ ամեն ինչ արագ կարող է փոխվել։ Բայց այն որ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես նաեւ Արցախի ղեկավարությունը հակված են խաղաղ բանակցությունների, դա որևէ մեկի մոտ պետք է կասկած չթողնի, այսինքն խաղաղության վերաբերյալ մենք ուզում ենք խոսել, բայց ցանկացած պարագայում, եթե կա որևէ սպառնալիք մեր սահմաններին, մեր բնակչությանը, մեր զինվորներին, պատասխանը լինելու է։
Պարոն Ավետիսյան, երբ վարչապետը խոսեց, որ պետք է Արցախն էլ վերադառնա բանակցային սեղան, հետո արձագանքներ եղան մասնավորապես ռուսական կողմից, որ եթե կողմերը համաձայնության գան, ապա իրենք որևէ խնդիր չեն տեսնում, այսինքն ըստ էության Մինսկի խմբի համանախագահներն էլ հավանաբար կողմ կլինեն այդ ձևաչափին, եթե երկու երկրները, երկու կողմերը հանդես գան նման նախաձեռնությամբ։ Ադրբեջանին ըստ էության, այսինքն որևէ կերպ ձեռնտու չէ, որպեսզի Արցախն էլ բանակցային սեղան վերադառնա։ Իհարկե պարզ է, որ Ադրբեջանի դա ձեռնտու չէ։ Ես նաև ուզում եմ նշեմ, որ Մինսկի խմբի համանախագահները այդ համաձայնության թե երկու կողմերը գան, ապա իհարկե երրորդ կողմը կարող է վերադառնալ, դա այդպեսի այդպես մեծ լավություն չէ, որովհետև իրականում բանակցային ֆորմատը եղել է եռակողմ։ Եվ սա ընդհանրապես եղած ֆորմատի վերականգնման փորձ է եւ ջանք է։ Եվ այո, գուցե այս պահին Ադրբեջանը դրա հետ համաձայն չէ, գուցե երբեք էլ համաձայն չդառնա, բայց դա այն արգումենտն է, որը բոլորին պետք է ընկալելի լինի։ Ի վերջո, այդ մարդիկ ազդակիր համայնք են, պետություն են, իրենց ինստիտուտներն ունեն եւ շուրջ Հայաստանի եւ Ադրբեջանի չափ անկախ են եղել։ Իսկն իրանց պետականությունը ավելի նոր կամ հին չի, քան Հայաստանի կամ Ադրբեջանի պետականությունը։ Այսինքն այն պահին, երբ որ մենք անկախություն էինք տենչում, այսինքն ավելի շուտ մենք Ղարաբաղ ենք ուզել հետո անկախություն, եթե պատմությունն էլ ճիշտ է շենք։ Այսինքն սա մեր պետության ծնունդի հետ ծնված դե ֆակտո իշխանություն է, որի հետ պետք է հաշվի նշել։ Եվ առանց նրանց բանակցային սեղանում լինելու բանակցությունների մեթոդաբանական առումով անհնար է, որ որևէ ռեալ բան պայմանավորվի։ Որովհետև դա միշտ կարող է նաև դժվարություններ առաջացնել բանակցությունների իրական արդյունք ունենալու համար, որովհետև Արցախի իշխանությունները կարող են ասել ոչ մենք համաձայն չենք, որը իրականում էլի լավ փաստարկ է մեր իսկ համար, որովհետև գուցե ինչ-որ բանակցային պահին կարելի է մեր մեջ խոսել այդ թեմաների շուրջ եւ ստանալ համապատասխան ազդակներ նաև Արցախից, էս է տրամաբանությունը եւ ես չեմ կարծում, որ տրամաբանություն ունեցող մարդիկ կայք են, որ Արցախի ժողովուրդն ու իշխանությունը պետք է ներկայացված լինեն բանակցային սեղանին։ Ճանապարհը իհարկե դժվար է, իհարկե Ադրբեջանը միանգամից չի համաձայնվելու դրան, բայց դա որոշակի ռազմավարություն է, որին պետք է հետևել։ Եվ շարունակելով Արցախյան թեման, նաև Արցախում համահայկական խաղեր են օրերանց անցկացվելու։ Սա զուտ միջոցառում, որպես պետք է դիտարկենք, թե չափազանց մեծ կարևորություն ունեցող նաև իրադարձություն Արցախի համար։ Սա կարևոր իրադարձություն է Արցախի համար եւ նաև մեր Սփյուռքի հայրենակիցների համար, որովհետեւ Արցախ վերադառնալու, Արցախը վերարժևորելու, Արցախը վերաիմաստավորելու առումով այս միջոցառումը խիստ կարևոր է։ Նաև Հայաստանաբնակ քաղաքացիներից համար, որովհետև դա թույլ է տալիս եւս մեկ անգամ միավորվել ընդհանուր գաղափարների շուրջ, քննարկումներ ունենալ, մարդկային կոնտակտները ավելի ուժ գնացնել եւ իհարկե նաև հնարավորություն է արտասահմանցի մեր գործընկերներին այդ խաղերին հրավիրելու եւ փորձելու նաև նրանց ցույց տալու, թե իրականության մեջ ինչպիսին է Արցախը, որովհետև այս post-truth իրավիճակում, երբ որ մեդիան կարող է ամեն ինչը ֆեյքային դարձնել եւ որևէ ռեալ ինֆորմացիա մարդկանց էլ չստանա, շատ կարեւոր է, որ մարդիկ իրական կոնտակտ ունենան Արցախի ժողովրդի հետ, որտեղ մենք միշտ նշել ենք, որ այս հակամարտությունը մարդկանց մասին է, այսինքն մարդկանց անվտանգության հարցն է, մարդկանց առողջության, կրթության, իրավունքների հարցն է, ու սա է մեր կրվանը, որ ինչքան մենք կարողանանք տարբեր միջոցառումներ ստեղծենք պլատֆորմ, որպեսզի միջազգային հանրության ներկայացուցիչները ներկա գտնվեն դրան, այնքան ես կարծում եմ, որ Հայաստանի կրվանները կավելանան միջազգային հարաբերություններում։ Պարոն Ավետիսյան, որոշ ժամանակ առաջ, երբ խոսակցություններ էին եւ թե մեդիադաշտում եւ թե դրանից դուրս, տարբեր գործիչներ խոսում էին այն մասին, որ Հայաստան-Արցախ հարաբերություններում լարվածություն կա։ Սա էլ արդյոք չի վնասում նաեւ այն գործընթացին, որ Արցախի հետ կապված տեղի է ունենում եւ նաեւ Հայաստանի ղեկավարությունն է դրա անմիջական մասնակիցը, երբ նման խոսակցություններ են տարածվում, այսինքն կարող են նաեւ բացասական հետևանքներ ունենալ։ Ես դրան մի քանի անգամ անդրադարձել եմ, ուզում եմ հստակեցնեմ նաեւ մեր հեռուստադիտողի համար։ Հայաստան-Արցախ կոնֆլիկտ երբեք Հայաստանի պատմության մեջ չի եղել։ Եղել են կոնֆլիկտներ Հայաստանի էլիտայի եւ Արցախի էլիտայի միջև։
մի դեպքում այդ էլիտան ներկայացնում է ժողովրդին, մի դեպքում այնքան է չէր ներկայացնում, հա։ Տարբեր ժամանակաշրջաններում այդ հետ ու առաջները եղել են։ Թե պատերազմի ժամանակի դեպ, այնտեղ տարբեր էլիտային խմբեր էին, թե դրանից հետո, թե 97-ին, 8-ին, 99-ին, 2001-ին, 2018-ին հեղափոխությունից հետո էլ կար անհամաձայնություններ որոշակի Հայաստանի նոր իշխանությունների եւ Արցախի հին էլիտայի միջև, որովհետեւ շատ անգամ մարդիկ չեն ընկալում, բայց պետք է ընկալելի լինի, որ Հայաստանի իշխանություններն են նաեւ ապահովում Արցախի անվտանգությունը եւ այստեղ սուբորդինացիան պետք է հստակ լինի։ Եթե ինչ-որ մարդկանց թվում է, որ իրանք իրենց ինչ-որ բան են իրենց ներկայացնում, այդ խնդիր առաջացնում։ Մենք մի ժողովուրդ ենք, երկփեղկված, մեկ պետականությամբ եւ մեկ դե ֆակտո պետականությամբ։ Եվ սա է հարցը, այսինքն այդ Ղարաբաղցի հայաստանցի տարանջատումներին ես կտրականապես դեմ եմ։ Խնդիրները լինում են էլիտաների միջև, մարդկանց միջև որպես կանոն, այդ մի ժողովրդի մեջ չի կարող խնդիր լինել։ Կարող են լինել տարբեր ստերեոտիպներ, բայց այդ դրանք նույնպես հաղթահարելու համար խիստ կարևոր է, որ մենք ճամփորդենք, իրար ավելի մոտ իմանանք, որովհետև ելի եմ ասում, լինելով շրջափակված Ադրբեջանի կողմից, ունենալով պատերազմի սպეციფიկ փորձ, շատ դժվար է այդ մարդկանց համար նաև այդպես հեշտությամբ ամեն մեկին վստահելը, որ այդ նորմալ է, որտեղ աշխատած պետք է տապվի։ Ընդհանուր առմամբ կարծում եք, որ չկան անձինք, ովքեր կարող են փորձեր կատարել նաև երկու էլիտաների հարաբերություններում, այսպես սեփ խրել կամ փոքր-ինչ խնդիրներ ստեղծել։ Դա կարող է լինել թե ներհայաստանյան խմբերը, թե Հայաստանից այլ երկրներին սպասարկու մարդիկ, բայց ելի եմ ասում, որևէ ձև մեր ժողովրդի մեջ սեփ խրել չի կարելի։ Այն մարդիկ, ովքեր փորձում են, կմնան այդ երկու ապառայժների արանքում եւ կջախջախվեն։ Դրա համար խիստ կարեւոր է, որ էլիտաները իրար հետ կարողանան շփվեն, խոսեն եւ հասկանան մեկ-մեկու եւ իհարկե սպասվելիք ընտրությունները Արցախում, որոնք պետք է լինեն ազատ, արդար, թափանցիկ եւ մասնակցային, կլինի այն նոր սկիզբը էլիտաների համերաշխության եւ իրար հասկանալու, որովհետեւ դա անկյունակարային սկզբունք է թե այն քաղաքական ուժի համար, որ այս բանը իշխող է Հայաստանում, ով է լինի ընտրություններով, ելի եմ ասում ինչպիսի ընտրությունով, Հայաստանի Հանրապետության իշխանության համար ավելի քան ընդունելի է։ Սա է այն փիլիսոփայությունը, որ մենք ունենք։ Դառնալով Ստամբուլյան կոնվենցիային, այդ խնդիրն եւ կոնվենցիան չի կարող մեր հասարակության մեջ սեփ խրել, կարծես թե կարծիքները բավական տարբեր են, նաեւ ստորագրահավաք է անցկացվում ընդդեմ կոնվենցիայի։ Ես ելի եմ ասում, հանրային համերաշխությունը ամենակարևոր ձեռքբերումներից մեկն է, որ մենք ունենք այս պահին։ Ինչ վերաբերում է Ստամբուլյան կոնվենցիային, ուզում եմ ասել, որ կար բավականին լուրջ մանիպուլյացիա կոնվենցիայի շուրջ, որը իրականացվում է տարբեր խմբերի կողմից եւ նպատակը ոչ թե կոնվենցիան է, այլ կոնվենցիայի քաղաքականության միջոցով այլ խնդիրներ լուծելը։ Մեր հեռուստադիտողների համար էլի ասեմ, որ կոնվենցիան ստորագրվել է Ստամբուլ քաղաքում, բայց դա Եվրոպայի խորհրդի կոնվենցիա է, հա, այսինքն նույն ձև կարող է լինել Կոստանդնուպոլսի կոնվենցիա։ Եվ Հայաստանը Եվրոպայի խորհրդի անդամ է 2001 թվականից, այսինքն սա չի կարող ինչ-որ դրսի համարվել, որտեղ մենք նույնպես մասնակից ենք այդ ամեն ինչին, այդ արժեքներին։ Ես հասկանում եմ նաև, որ կոնվենցիան ունի դրույթներ, որոնք մեր լեզվամտածողության համար դժվար մատչելի են։ Եվ կարծում եմ, որ թե կողմ, թե դեմ խմբերը պետք է կարողանան իրար հետ մինչև վերջ անկեղծ խոսել, բայց փարատելով երրորդ գենդերի, կործանվող ընտանիքների եւ նման բոլոր այս նարատիվային գրոհի հարցերը պետք է հստակ ասել։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ սահմանում է ընտանիքը բաղկացած է կնոջից եւ տղամարդուց։ Կոնվենցիայի բոլոր դրույթները սահմանվում են ըստ ընտանիքի, այսինքն այնտեղ ապրիորի չի կարող առաջանալ, ասենք, չգիտեմ, 4-րդ գենդեր, 6-րդ գենդեր։ Շատ է խոսում երրորդ սեռի մասին։ Այդ եմ ասում, չկա նման բան։
Այսինքն կա գենդերային դերեր, որոնք նույնպես, ասենք, մարդիկ ասում են, բայց գենդերային դերերն ինչ է լինել, բայց ելի եմ ասում, կոնվենցիան սահմանափակվում է այն դրույթներով, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը ընկալում է, որ դե ընտանիքը, այսինքն նույն վարագայում նաև կոնվենցիայի մեջ նշվում է, որ տեղական ընկալումը ընտանիքի համարվում է մեր բազան։ Այսինքն այդքանից ավել որևէ մեկը չի քննարկում որևէ հարց։ Ինչ վերաբերվում է գենդեր բառին, ապա այն 2013 թվականից եղել է 93 թվականի Հայաստանի ստորագրած, ռատիֆիկացրած պայմանագրում ՄԱԿ-ի նույնպես սա կա, եւ ես էլի մի բան եմ ուզում նշեմ, որ իհարկե մենք լինելով նաև քրիստոնյա ազգ մեծամասնությամբ, մեր արժեքները շատ ավելի պրոգրեսիվ են, քան նույն մուսուլմանական աշխարհում։ Եվ այդ վախերը ես չեմ ընկալում մեր կողմից, ես կարայի դա ավելի ընկալեի մի քիչ այլ տեսակի ժողովուրդների կողմից։ Եվ ելի եմ ասում, որ այստեղ հանրային խոսակցությունը, հանրային դիալոգը, տարբեր կարծիքներ լսելը եւ իրապես քննարկելը կոնվենցիան շատ կարեւոր է։ Սա պետք է լինի այն ճանապարհը, որով մենք շարունակում ենք։ Պարոն Ավետիսյան, շատ են խոսակցությունները, որ եթե այս իշխանությունը, մասնավորապես խորհրդարանում, Իմ քայլը խմբագրությունը մեծամասնություն կազմող, եթե վավերացնի կոնվենցիան, ստացվում է, այսպես ասած, իրենց անհաջողությունն է սրանով լինելու եւ սեռական փոքրամասնություններին դուրք են տալու, ավելին իրանց իրավունքները շատանալու են, այսինքն նաև այդ անձանց համար է հիմնականում սա արվելու։ Էլ եմ ասում, սեռական փոքրամասնությունների իրավունքների հետ կապված այստեղ որևէ դրույթ չկա, որովհետև սեռական փոքրամասնությունները Հայաստանի Հանրապետությունում ընտանիք կազմել չեն կարող, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը սահմանում է այլ բան։ Հետևաբար, այն ինչ որ կոչվում է այս կոնվենցիայի անունը, ընտանեկան բռնության, որը պետք է լինի ներտնային բռնության, բայց այդ լուրջ հարց է, չի կարող վերաբերվել առհասարակ սա։ Մյուս կողմից, Իմ քայլը խմբագրությունը ունի իր քննարկումները ներսի այս կոնվենցիայի վերաբերյալ։ Տարբեր մարդիկ ունեն տարբեր կարծիքներ։ Խոսակցություններ կան, որ նաև երկու մասի է բաժանվել խմբագրությունը, 2, 6, 10, քաղաքասարակության ներկայացուցիչները կողմ են, մնացյալը դեմ։ Պետք է հասկանալ, չէ, պետք է հասկանալ մի կարևոր բան։ Որևէ մեկս այդ ճամբարային բաժանմանը չենք տրվելու։ Մենք մտածում ենք ըստ մեր արժեքների։ Այն մարդիկ, ովքեր կոնվենցիային կողմ են, անպայմանորեն ազգի, չգիտեմ, ոչ տրադիցիոնալ խմբերը չեն ներկայացնում։ Չգիտեմ, ես մեծացել եմ պարզ հայկական ընտանիքում, պետք է, չգիտեմ, նորմալ գերդաստանում, ասենց ասեմ, եւ ես տեսել եմ, թե ինչպես են որոշակի ավանդույթներ փոփոխվում։ Այ իմ պապայի տատին ամուսնացել է 12 տարեկանում։ Ավանդական արժեքայել է։ Հիմա Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը արգելում է, որ մարդը, եթե չի լրացած իր 18 տարի չափահաս չի ամուսնանում։ Այսինքն սա չի նշանակում, որ որևէ խումբը, այսինքն անպայմանորեն մեկը անպայման այդ ամբողջ ազգային իրենց վրա պահում է, այն մեկն էլ տենց լրիվ ապազգային երևույթ է, տենց չի։ Բայց կան անկեղծ քննարկումներ, անկեղծ մտահոգություններ, որոնք մենք մեր գործընկերների հետ քննարկում ենք եւ շատ նորմալ է, որ ֆրակցիան, այն էլ մեծ ֆրակցիան լինի բազմակարծիք։ Եվ մենք պետք է նաև մեր հանրությանը եւ մեր ընտրողներին հաշվետու լինենք։ Այ ինչ եք ուզում դուք ռատիֆիկացնեք։ Դուք հասկանում եք, ռատիֆիկացնելու թե չեք ռատիֆիկացնելու, քննարկում լինելու թե չի լինելու։ Բայց ելի եմ ասում, եթե մարդը մի քիչ ուշադիր հետևենք այս գործընթացներին, այստեղ լի ուրիշ թեմաներ են։ Սա արդեն բաղուց կոնվենցիայի մասին չի։ Եվ նաև ես ուզում եմ հիշել, երբ որ այս կոնվենցիայի վերաբերող օրենքներ ընդունվում, ապա նույն խմբերը չէին, որ պայքարում էին։ Ես էլ եմ ասում, ես չեմ ուզում միշտ ասեմ, բախի այն ժամանակ չէիք ասում, բայց իրոք այդտեղ հարցեր են առաջանում, որովհետև շատ անգամ սրանք տարբեր խմբեր են, որոնք հրահանգավորվում են Այսինքն քաղաքական շահարկում։ Այո, քաղաքական շահարկում, բայց կան իհարկե նաև իմ ընտրողների մեջ կան մարդիկ, շատ հարազատ մարդիկ, ովքեր ասում են, այդ կոնվենցիան ես չեմ հասկանում, դա վատ կոնվենցիա է, եւ իմ պարտքն է բացատրել եւ խոսել իրենց հետ։ Եթե ես կարծում եմ, որ այդ կոնվենցիան անպայմանորեն լավն է, այսինքն այս խոսակցությունը հանրային պետք է միշտ տեղի ունենա եւ որևէ քայլ առանց բոլոր կողմերի այդ համաձայնության
ընկալելու, վերջնական մարսելու տեղի չի ունենալու։ Վերջնական որոշում, այսինքն դեռ Այսինքն այդ իհարկե չկա, բայց պետք է նաև այդ քննարկումները տեղի ունենան։ Անկեղծ էլի եմ ասում, կային մարդիկ ընկերների մեջ, որ ես հենց այդ խոսում եմ, ասում եմ, այ դու ոնց ես մտածում։ Նույն իրավաբանի մի ընկերոջ ես նամակ է գրել, որտեղ ինքը ի տարբերություն Հայաստանի փաստաբանական պալատի կարգառումների նորմալ իրավաբան էր եւ միջազգային իրավունքի մասնագետ էր։ Այն ինձ համար բացատրեց, ասաց այստեղ SSS բաներն են, ասաց այստեղ օրինակ այս գենդերային մասը մարդիկ ան ուրիշ կերպ ինտերպրետացնեն, բայց ելի եմ ասում, օրինակ կոնվենցիայի այս բացատրության մեջ տրվում է, որ տեղի սովորույթների եւ ընտանիքի մոդելը որևէ ձև չի ազդում եւ դրա վրա որևէ բան չկա, այսինքն սահմանափակվում է ցանկացած երևույթ քո ունեցած ընտանիքի մոդելով։ Ու ինձ համար այդ մի մասը ելնելուպես ընկալելի դարձավ, այսինքն սա նորմալ է, որ կարող եք ու շատ եմ խորհուրդ տալի, աղաչում եմ մարդկանց կարդալ այդ կոնվենցիան։ Եվ եթե դեմ են կոնվենցիայից կասեն, որին են դեմ, նրանց բացատրությունները։ Ու ես ուրախ եմ, որ մեր ազգը բավականին զգոն է այս հարցերի շուրջ։ Ես վստահ հույս ունեմ, որ միջազգային բոլոր պայմանագրերը նույն ուշադրությանը կարժանանան բոլոր մարդկանց կողմից, ովքեր այսօր ամեն բային խոսում են։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 24-ի տաղավարում զրուցում էի ազգային ժողովի «Իմ քայլը» խմբագրության պատգամավոր Սոս Ավետիսյանի հետ։